Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 9։ Հաշvir գումարը հետևելով այգի օրինակին։ Ես մտածում եմ այսպես։ Այգը 306-ին 252 գումարելուց նախ գումարել եմ միավորները, ապա տասնավորները, ապա հարյուրավորները։ Նույն ձևով մենք պետք է վարվենք։ Քանի որ գումարման Ընդրենք օրինակ 457-ին գումարած 232 տարբերակը։ Նախ 7-ին կգումարենք 2, կստանանք 9, կգրենք երրորդ վանդակում։ Ապա 5-ին կգումարենք 3, կստանանք 8, կգրենք երկրորդ վանդակում։ Ապա 4-ին կգումարենք 2, կստանանք 6, կգրենք առաջին վանդակում։ Նույն ձևով կարող եք կատարել մյուս գումարումները։ Բայց պետք է հիշել, եթե ունենք 100-ավոր եւ ունենք 10-նավոր, ապա պետք է այնպես գրենք՝ իր արտակ թվերը որպես միավորը համապատասխանի միավորին, 10-նավորը 10-նավորին, իսկ 100-ավորը 100-ավորին։ Վարժություն 55։ Հաշվիր գումարը հետևելով Անի օրինակին։ Հիմա եկեք նայենք Անի վերծրած օրինակը։ 947-ին գումարել է 236։ Նախ գումարել եմ միավորները։ 7-ին գումարած 6 = 13։ Գրել եմ 3 միավոր, 1 տասնյակ, սակայն 1 տասնյակը մենք պետք է միացնենք նախորդ տասնյակներին։ 4-ին գումարել է 3, ստացել 7, քանի որ ունենք եւս 1 տասնյակ, նշանակում է այստեղ գրելու ենք 8 տասնյակ։ Апа գումարել է 100-ավորները, 300-յակին 200-յակ եւ ստացել 500-յակ։ Նկարում պատկերավոր ծրված է, թե ինչպես է անին գումարել տասնյակները, իսկ աջ կողմում ծրված է, թե ինչպես է վերևում նանշել 1-ը։ Այսինքն, 4-ին գումարել է 3 տասնյակների շարքում, ստացել է 7 տասնյակ։ Սակայն նախorth թվից միավորների գումարումից նա եւս 1 տասնյակ կուներ։ Հետեւաբար վերևում գրել եմ 1, որպեսի հիշի դա։ 7-ին ավելացրել է այդ 1 տասնյակը եւս եւ ստացել 8։ Գումարման հաջորդ օրինակները կկատարենք ինքնուրույն։ Վարժություն 56. Համեմատիր։ Եկեք հիշենք համեմատության կանոնը։ Նախ համեմատում ենք հարյուրավորները։ Եթե հարյուրավորների կարգում տիվը մեծ է, ապա միանգամից դնում ենք մեծի նշան։ Իսկ եթե հարյուրավորների կարգում թվերը իրար հավասար են, ապա համեմատում ենք տասնյակները։ Տասնյակներից ցած կողմի թվը, եթե մեծ է, գրում ենք, դնում ենք մեծի նշան, եթե փոքր է, դնում ենք փոքրի նշան։ Եկեք նախ համեմատենք 452 եւ 730 թվերը։ 452-ի հարյուրավորը 4 ն, 730-ի հարյուրյակը 7-ը։ Հետևաբար 4-ը 7-ից փոքր է, դնելու ենք փոքրնի նշան։ 347 եւ 344 թվերի միջև համեմատությունը կատարել ենք այսպես։ Նախ համեմատել ենք հարյուրյակները։ Քանի որ 2-ն էլ 300-յակեմ բառունակում, հետևաբար համեմատում ենք տասնավորները։ Նկատում ենք, որ երկու թվերն էլ ունեն 4 տասնյակ, հետեւաբար համեմատությունն անցնում է միավորների կարգին։ Համեմատում ենք 7-ը 4-ից մեծ է, հետեւաբար դնում ենք մեծի նշան։ Եվ երրորդ օրինակը 878 եւ 878 թվերը։ Բացի այն, որ հնչողությամբ, նաեւ տեսողությամբ արդեն նկատում ենք թվերի համեմատությունը, ամեն դեպքում դա արcial կարող են օգտվել նույն Մի եղանակից երկու թվերն էլ parunakumen 800-յակ, 7 տասնյակ եւ 8 միավոր, հետեւաբար թվերը հավասար են։ Վարժություն 57։ Քանի 500 դրամանոց մետաղադրամներով կարելի է ստանալ 2000 դրամ։ Մենք կարող ենք գործողությունը կատարել բաժանման եղանակով, կարող ենք նաեւ parzapes հաշվել։ Մեր արժի պաթկիրավոր կերպով նկարված է 500 դրամանոց մետաղադրամները կամ կարող ենք մեկ-մեկ գումարել եւ ստանալ նշված թիվը կամ պարզապես նշված թիվը բաժանել 500-ի օրինակ 2000-ը բաժանած 500-ի հավասար է 4 կամ մետաղադրամներին նայելով կարող ենք գումարել 500-ին գումարած 500, ապա եւս 1500 եւս 1500 ոչ էլ որ կստանանք մեզ առաժեշտ թվանշանը վարժություն 58 կատարիր գումարումը արտուք վերածիր հարյուրյակների տասնյակների ու միավորների 6 տասնյակ 5 միավորին գումարած 7 տասնյակ 6 միավորը հավասար է 13 տասնյակ 11 միավոր մենք արդեն գիտենք 13 տասնյակը 130 թիվն է նշանակում է արդեն գործ ունենք հարյուրավորի հետ հետեւաբար 13 տասնյակ 11 միավորը հավասար է 100յակ 3 տասնյակին գումարած 1 տասնյակ 1 միավոր։ Իսկ դա էլ իր հերթին հավասար է 104 տասնյակ 1 միավոր։ Նույն ձևով կարող եք շարունակել մինուսները։ Գործություն 59։ Ընտրիր ճիշտ պատասխանը։ 850 մմ mm երկարությամբ մետաղալարից արան պատրաստեց 250 մմ mm կողմով հավասարակողմ երանկյուն։ Որքան մետաղալար ավելացավ։ Քանի որ երանկյան բոլոր կողմերը հավասար են, իսկ մենք գիտենք, որ երանկյան մեկ կողմի երկարությունը 250 մմ mm, է, ապա պետք է բազմապատկենք այն 3-ով։ 250 * 3 = 750։ Մետաղալարի երկարությունը 850 մմ mm, է, հետեւաբար 850-ից կհանենք մեր ստացած 750-ը և կստանանք 100 մմ։ mm, Իսկ քանի որ գիտենք, որ 1 սանտիմետրը 10 մմ է, հետեւաբար ավելացավ 10 սանտիմետր մետաղալար։ Վարժություն 60։ Վերականգնի հավասարությունը։ Մեծ տրված է գործողությունները, մենք պետք է դրանք տեղադրենք հավասարության մեջ այնպես, որպեսի պատասխանը ճիշտ լինի։ Առաջին A գիտում ունենք բազмападկում եւ գումարում։ Ես կկատարեմ միայն առաջին քետը, մյուս քետերը ես դուք ինքնուրեն կկատարեք։ Գումարումը կդնենք, սկսվում 5-ին գումարած 2, ապա կավելացնենք բազնապատկումը։ Բազնապատկած 7-ով։ Հավասար է 19։ Եկեք ստուգենք, արդյոք ճիշտ ենք ցածել։ 2 անգամ 7 = 14, իսկ 14-ին գումարած 5 = 19։ Важностьу կատարելիս պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ հավասարությունը լուծելիս մենք առաջնությունը տալիս ենք բաշխման եւ բազմանդատական գործողություններին եւ ապա անցնում ենք գումարման եւ հանման գործողություններին։ Տեղադրելուց հետո անպայման ստուգեք։ Գործողությունը կատարելով